1919 թվականին Երևանում ՀՅԴ-ի 9-րդ ընդհանուր ժողովում որոշվեց ոչնչացնել այն թուրք պարագլուխներին, ովքեր իրականացրեցին Հայոց Մեծ ցեղասպանությունը։ Այն ղեկավարելու էր Գարեգին Փաստրմաջյանը և հովանավորելու էին Գրիգոր Մերջանովը և Շահան Նաթալին։ 1921 թվականի մարտի 15-ին Բեռլինում Սողոմոն Թելերյանը ոչնչացրեց թուրք պարագլուխ Թալեաթ փաշային։ Եթե նա ձախողվեր, ապա այդ գործը ավարտին կհասցներ Ավետիք Իսահակյանը։ 1922 թվականին Թիֆլիսում Արտաշես Գևորգյանը, Պետրոս Տեր-Պողոսյանը և Ստեփան Ծաղիկյանը միասին սպանում են Ջեմալ փաշային։ 1922 թվականի ապրիլի 17-ին Բեռլինում Արամ Երկանյանը և Արշավիր Շիրակյանը Ջեմալ Ազմիին և Բեհայեդդին Շաքիին ոչնչացնում են։ 1922 թվականի օգոստոսի 4-ին Հակոբ Մելքոնյանը Տաջիկստանում գտնվող Չաղան գյուղի մոտ ոչնչացնում է երիտթուրք պարագլուխ Էնվեր փաշային։